ոճով դուրս կգաթունելից եւ կամուրջի վրա կկառուցվի մետրոյի կայարան։ Ես պիտի խնդրեմ, որ այս հարցերով ավելի մանրամասն ճարտարապետական լուծումների մասին պարոն Մեսչյանը տա պարզաբանում էր։ Ժամկետները երբադայալ։ Ժամկետը այս պահին իրատեսական չի նշել, որովհետեւ այս պահին խնդիրը դեռևս ներդրողի դաշտում է։ Ես ասացի, որ իրականացվում են նախագիծ նախահաշվի կուրված աշխատանքներ, մինչ նախագիծ նախահաշիվը չավարտվի եւ չստացվի հստակ գնահատական ֆինանսական այդ փուլի, մենք չենք կարող թևակողել բիզնես մոդելի եւ պայմանագրի ներդրողներից հետ նախնական տեսեք, կա ընդունված ճապանիշ մետրոյի 1 կայարանի արժեքը կիլոմետրը 100 միլիոն դոլարի, դա միջազգային գնահատված արժեքն է, բայց քանի որ մեր կայարանի համար արդեն բավական մեծածավալ աշխատանք կա պատրաստարված թունելի տեսքով, որն ամենաթանկ կոմպոնենտն է ամբողջում, կարծում եմ այս գնի երևի կեսից պակասը կարելի է գնահատել, այս պահին էլ եմ ասում, այդ գնահատականը կտա միայն նախագիծ նախահաշիվը պրոֆեսիոնալ շինարարների կողմից։ Իսկ բարեկամությունից մինչև Աջափնյա քանի կիլոմետրի մասին է։ Այնտեղ 1 կիլոմետրից պակասի մասին խոսք։ Ասացիոն ավտոբուսի գազելներից մենք իդ են ազատվելու, որովհետև ամեն անգամ հենց նստում են այդ գազելները, ուզում են Հայկ Մարությանի հայտի կերպարի նման ասել, ոնց են մենք ձեզանից զզվում։ Մեզանից զզվում։ Գազելներից։ Գազելներից։ Իրականում մահվան գազելների խնդիրը բազմիցս քննարկվել է եւ այս պահին գիտեք նաեւ վերջերս մեր այդ գծով պատասխանատու առաջին քաղաքապետը ասուլիսով տեղեկացրեց, որ մենք տեղակոխել ենք կառավարության հետ ֆինանսավորման աղբյուրների քննարկման փուլ, այսինքն կարելի ասել, որ մոդելը ֆինանսական եւ կառուցվածքային պատրաստ է, ֆինանսավորման աղբյուրը կառավարության հետ հստակեցնելու վերջնական փուլից հետո կսկսվի ծրագրի իմպլեմենտացիան, որը կենթադրի նոր տրանսպորտային ցանցի ներդրում։ Մինչ այդ միշտ տրանսպորտային ցանցի ներդրումը մենք երես նշել ենք, որ կան տրանսպորտային միջոցներ, որոնց շահագործման ժամկետն է սպառված օրենքով նախատեսված, եւ այդ շարժակազմերը պետք է հարմացվեն այս պահին քաղաքապետի կարգադրությամբ մեր թիմը եւ նաեւ առաջին տեղակալի կառուկուրացիայով ձեռնամուխ է եղել նոր շարժակազմի ներգրավման ներմուծման աշխատանքը։ Հաջորդ տարի դրված է նպատակակետ, որ հաջորդ տարի մինչ ամբողջական ցանցի ներդրումը գոնե ներգներմուծվեն որոշակի ավտոբուսային պարկ, որպեսզի այս խնդիրը կարողանանք լուծել։ Պարոնյան, ձեր պաշտոնաբանական ժամկետի ավարտը նոր հնարավորություն չի ներառել։ Դեմոկրատիա հետաքրքիր։ Ես մեր պաշտոնաբանական ժամկետի ավարտը չգիտեմ երբ է, բայց ինչ չունի փոքր տարի շարունակի քաղաքական իշխանության գործընթացը։ Ես հույս ունեմ, որ ավելին կլինի։ Մինչև նոր ընտրությունները Երևան քաղաքի դա նկատում եմ։ Եթե նկատի ունեք մինչև հաջորդ ընտրությունները, ապա վստահ եմ, որ մինչև հաջորդ ընտրությունները տրանսպորտային խնդիրը Երևանում լուծված կլինի։ Լիարժեք նոր ցանցի ներդրված վիճակը։ Նոր ցանցը ներդրված կլինի մինչև, այո։ Ես նոր անդրադարձա այդ հարցին, որովհետև Հայկ Մարությանը հարցակուրտում է գտնվում եւ չի կարողացել ներկա գտնվել, արտերկրում է բանալի։ Սանիտեկի հետ կապված վեճը հասնում է արդեն արբիտրաժային դատարանի, ճակնկալիքներ ունենք, արդյոք քաղաքապետանի հիմնավորումներն այնքան ամուր են, որպեսզի հենց դատարանում փաստվի եւ ապացուցվի, որ այսպես ասած մեղքը սանիտեկինն է։ Ես մի անգամ առիթ ունեցել եմ այդ հայցին առադառնալ, եթե քաղաքապետարան ունենար կասկածներ, որ իր հիմնավորումները կայուն եւ ուժեղ չեն, ապա քաղաքապետարանը չէր գնա այդ պայմանագրի խզմանը, ուստի գործողությունները քաղաքապետարանի պայմանագրի խզման ուղղությամբ արդեն իսկ բացատրում են մեր հիմնավորությունների համբրությունը, հանրապես մեր տեսանկյունից եւ մեր իրավական բլոկի տեսանկյունից։ Պարոն Սարգսյան, այսինքն նոր օպերատոր չի լինելու, քաղաքը սպասարկելու է համայնքը։ Այո, այս պահին քաղաքը չի քննարկում դեռևս նոր օպերատոր որի ներգրավումը, ինչու, որովհետև ես ձեզ պիտի ասեմ, բոլորս գիտենք, որ սանմակերման եւ աղբանության ամբողջական փուլը, այսպես ասած, հա, այդ ամբողջական ցիկլը դեռևս ավարտված չի։ Այո, աղբանությունը կարգավորված է, բայց սանմակերման կոմպոնենտը դեռևս ավարտված չի, որովհետև դեռ մենք շարունակում ենք ընդունել հավաքարարների, մակրողների եւ նոր տեխնիկայի ենք սպասում, մենք նշել ենք թվով 17 միավոր հոշեկուլներ, որոնք շատ տեղերում կփոխարինեն ձեռքի աշխատանքին, ձեռքի աշխատանքները կտեղափոխվեն բակային տարածքներ, պուրակներ եւ այն։ Այս փուլը դեռևս ավարտված չի, այսինքն երբ որ մենք ավարտենք ամբողջական ցիկլը, կունենանք, այսպես ասած, հա, գծերի վրա դրված աշխատող համակարգ, այդ դեպքում այդ ժամանակ պատրաստ կլինենք քննարկելու նաեւ որևէ մաս հատկացնելու, որպես մրցակցային առավելություն տալու
մասնավոր հատուկ։ Քաղաքացիները կարող են վստահ լինել, որ ամեն տարի նորից ապահովության հետ կապված նման դուրս խնդրի չեն բախվելու եւ արդեն համայնքը քաղաքապետարանը հնարավորություն ունի։ Ես կարծում եմ քաղաքապետարանի եւ ապահովության այսօրվա արդյունքները ցույց են տալիս, որ այդ վստահության համար ունենք բավարար հիմքեր, որովհետեւ խնդիրը լուծված է ֆունդամենտալ։ Այսինքն, ինչպես քաղաքապետն էր նշում հա երկար ժամանակ, բարբերաբար մենք խնդիրը չենք լուծել ժամանակավոր, հա, այսպես կծկտուր գործիքներով, մենք խնդիրը լուծել ենք ֆունդամենտալ։ Ամեն ինչ դրված է, այսպես ասած, ավտոմատ համակարգերի եւ կառավարման վրա, ամեն ինչ, բոլոր ռուտերը, բոլոր ուղիները, մեքենաների ծավալ, ծախս, աշխատակազմ, ամեն ինչ դրված է, այսպես ասած, ֆունդամենտալ հիմքերի վրա։ Կարծում եմ դրա մտավախությունը պիտի չլինի։ Այդ փոփոխությունները փոխելու են ինչ-որ ձևով ապահովության ինքնաճանաչումը եւ ըստ այդ դեմքն արվում է սակագնի փոփոխության հարցը։ Ոչ, սակագնի փոփոխության հարց չի քննարկվում, այս փոփոխությունները սակագնի ավելացման չեն բերելու, այս փոփոխությունները իրականացված են բացառապես այն տրամաբանության մեջ, որ ապահովանության միջոցները, որոնք օգտագործվում էր սանիտեկի կողմից ի հաշիվ քաղաքի բյուջեի, ավելի քան բավարար էին ու պիտի լինեին այդ գործառույթը պատշաճ իրականացնելու։ Այն գործառույթը, որ իրականացնում ենք, իրականացվում է մեր կողմից, քաղաքապետարանի կողմից, տեղավորվում է բացառապես այդ բյուջեի շրջանակներում։ Ներողություն, նախկին իշխանության օրոք հարցադրումներ էր հնչում, որ քաղաքապետարանի աշխատակիցների ծառայողական մեքենաները պետք է լուրջ կրճատվեն, հատկապես տրանսպորտի վարչության հետին պետք է ծառայողական մեքենա չտան, որ հաճախ օգտվի երթուղային տրանսպորտից եւ բոլոր խնդիրները կարողանա իր մաշկի վրա զգալ։ Հիմա ակտուալ չէ՞ այլևս այս ինչը։ Տրանսպորտի վարչության պետի ծառայողականը կարծում եմ այլևս ակտուալ չէ, որովհետեւ տրանսպորտի վարչության պետը դուրս է եկել աշխատանքից, նոր վարչության պետ չունենք, դեռևս ժամանակավոր պաշտոնակատարն է, ուստի ես թույլ տվեք գլոբալ առումով հարցը քննարկեմ։ Իրականում տարբերությունը քաղաքապետարանի որպես հա պետական իշխանության կառույցի այն է, որ տեղական իշխանության կառույցի այն է, որ այստեղ ծառայողական մեքենաներ չեն դրանք։ Դրանք բոլոր մեքենաները մեր պիտի ասեմ, որ քաղաքապետարանի ողջ շարժակազմը ծառայում է օրական խնդիրների լուծման։ Այնպես չի, որ գիտեք, վարչության պետը առավոտյան մեքենայով գալիս է աշխատանքի, այդ մեքենան այնտեղ կանգնում է, հետո երեկոյան տանում է տուն, հա։ Մեքենաները ամբողջ օրվա ընթացքում շրջում եւ ծառայում են վարչության բոլոր գործառույթներին։ Ես ձեզ վստահեցնում եմ, դուք կարող եք գալ եւ տեսնել, թե այդ մեքենաները ինչ են անում եւ ինչ վազք են ունենում օրվա կտրվածքով։ Քաղաքը ներողություն, քաղաքը ունի կոմունալ խնդիրներ, քաղաքն ունի կենցաղային, շինարարական, հա, վերահսկողական, այդ բոլոր խնդիրները ուղղակի ոդկով աշխատակիցները, այսպես ասենք, հա, 120 000 ստացող աշխատակիցը իր վիճակի չէ օրական 8 անգամ տրանսպորտով գնալ այս կետից մյուս կետից գալ հետ, հետո գնալ, դրա համար կա աշխարհում ընդունված ցիվիլ եղանակ, կա ընդհանուր օգտագործման ծառայողական մեխանիզմ։ Խոսքը բացառապես տրանսպորտի վարչության մասին էր, որպեսզի հենց իրենք այդ բոլոր պատասխանատուները հասկանան, թե քաղաքացիները ինչ են զգում ամեն օր այդ ռազմերից օգտվելով։ Ես ուսամ մեր նոր տրանսպորտի վարչության պետը երթուղային տաքսներից կօգտվի։ Իսկ աշխատողները։ Աշխատողները օգտվում են բոլորը, ի՞նչ մասնակ։ Դուք եք օգտվում։ Այո, այո, ես օգտվում եմ։ Ես ասեմ ձեզ, վերջին անգամ գազելից օգտվել եմ հավանաբար մի 15-20 օր առաջ, երբ աղջիկաս պիտի վերցնեի իր պարապմունքի տեղից։ Այո, բախտս բերես, դա ուշ ժամ էր, 8:30-ի կողմերն էր եւ կենտրոն եկող ճանապարհն էր։ Ոչ, որովհետեւ այդ ժամին ես դաժե չեմ փորձել շենյակից դուրս գամ։ Իմ աշխատանքային ժամը շատ ուշ է ավարտվում, որ ես այդ ժամին կարողանամ տրանսպորտից օգտվել։ Եթե մեր աշխատանքը ավարտվում է 6:30-ից, մենք դատապարտվենք։ Ես նման բանի չդատապարտեցի ձեզ։ Խնդրում եմ հարցը որն է, ես ուզում եմ հարցի պատասխանը։ Ես նոր խոսեցի այդ մասին։ Հակմա ժամանակ Անի Սամսոնյանը բարձրաձայնեց պարքի վճարների աշխատավարձերի հարցը քաղաքապետանում, ասելով, որ չպետք է այնքան բարձր ստանան, որը պետք է բարձր լինի նախարարից կամ մարզպետից։ Հիմա պիտի ծրեմ Տիկին Սամսոնյանի մտավախությունները, մեր փող քաղաքապետը չի ստանում ավելի բարձր նույնիսկ աշխատավարձ եւ պարքի վճար միասին վերցրած, քան նախարարը եւ փող նախարարը առավել եւս։ Բայց այս տարի եւս քաղաքապետանում պարգևավճարների իհարկե ամեն տարի եղել է այդ հարցը, բարձացվել է, մենք պարգևավճարներ հիմա բաշխում ենք
եւ ավելին ասեմ, նույն լույս խմբակցության կողմից քաղաքապետարանին գրավոր առաջարկ է հղվել աշխատավարձերի բարձրացման ուղղությամբ, որին քաղաքապետը առայժմ չի անդրադառնում, հաշվի առնելով որոշակի իրականություն, ընդ որում նկատի ունեմ, որ բարձրացման խնդիրը բարձրացվել է նույնիսկ ընդդիմադիր խմբակցության կողմից։ Իրենք հավասար ամեն դեպքում բարձրացման մասին են խոսում, այնինչ դուք նախկինում այլ նախագիծ եք ներկայացրել։ Հիմա նախագիծ կներկայացնեք կրկին աշխատավարձերի բարձրացման։ Կարծում եմ ներկայացված բաշխվածքով եւ կառուցվածքով ոչ, որովհետեւ այն կառուցվածքը, որով առաջարկվել էր, մենք ունենք մի քանի առաջարկ, ունենք առաջարկ լույս խմբակցության կողմից, ունենք առաջարկ իմ քայլը խմբակցության կողմից ներկայացված, այնուամենայնիվ այդ բարձրացումը պետք է բերի արդյունավետության բարձրացում։ Գիտեք, եթե դու բարձրացնում ես որոշակի ծախս եւ դա չի իր ֆոնդահատույցը ապահովում, այդ ծախսը հիմնավոր չէ։ Եվ մենք կարծում ենք, որ այն կառուցվածքը, որը առաջարկվել է բարձրացման, դա բերելու է մոտիվացիայի ոչ բավարար ավելացման կամ նույնիսկ զրոյական ավելացման, որը մեր համար նպատակահարմար չէ, ավելի լավ է։ Եթե մենք խոսում ենք ավելի արդյունավետ գործելու մասին, դա չի նշանակում, որ ոչ արդյունավետ է։ Որոշակի մակարդակի արդյունավետություն ունենք, մենք ուզում ենք ավելին լինի։ Պարոն Սարգսյան, ինչու հրաժարական տվեց կենտրոնի թաղապետ Վիկտոր Մնացականյանը։ Կարծում եմ, պարոն Մնացականյանը իր հրաժարականի պատճառները շատ հստակ եւ ընդգծված նշել է իր կողմից արված հրապարակման մեջ, դրան չվստահելու եւ չհավատալու առիթ չունենք։ Տարաձայնություններ չեք։ Ոչ մի տարաձայնություն վստահեցնում եմ, ինչպես ինքներ նշել, ես եւս ընդդում եւ հավաստում եմ, քաղաքապետը վերադառնալուց հետո եւս գուցե կանրադառնա դրան, չկա պարոն Մնացականյանի եւ քաղաքի ահագային իշխանության որևէ անդամի միջեւ աշխատող եղել է ինչու վերայից։ Այսինքն խնդրում եմ լավ աշխատող դժգոհություն եղել է։ Ումից? Մնացականյան։ Իսկ դուք մեզանից լսել եք դժգոհություն։ Դե հիմա հարցը ոչ ուսուցիչ չէր տրվել նրան։ Ոչ, չկա նման բան, որովե մեկին նկատողություն չի տրվել, այդ լուրերն իրականությանը չեն համապատասխանում։ Դուք ո՞նց եք գնահատում պարոն Մնացականյանի։ Իմ գնահատմամբ պարոն Մնացականյանի աշխատանքը եղել է ավելի քան բավարար, այլապես այդ հարցը կբարձրացվեր նաև քաղաքապետի մոտ կամ քաղաքապետի կողմից։ Այդ դեպքում պարոն Սարգսյան, հարց չի առաջանում, ինչու են լավ կադրերը հեռանում պետական համակարգից։ Ինչ ներողություն, պարոն Մնացականյանը չի ասել, որ ինքը հեռանում է պետական համակարգից։ Պարոն Մնացականյանը ասել է, որ ինքը փորձելու է իր գիտելիքներն ու ներուժը ներդնել այլ ոլորտով պետական համակարգին աջակցելու։ Խոսքը ձեր կազմում, քաղաքապետարանի կազմում աշխատելու մասին է, համայնքային տեղական ինքնակառավարման աշխատելու մասին։ Պարոն Մնացականյանը գերադասել է իր գործառույթներն իրականացնել իշխան պետության եւ քաղաքի այլտեղ, դրանում մենք խոչընդոտել եւ կաշկանդել չենք կարող։ Արժանի փոխարինողի խնդիրը կգտնի քաղաքապետը, երբ գտնի այդ մատեկնացուին, անպայման մենք ձեզ տեղեկ պահենք։ Այս պահին չի քննարկվել դեռևս, քանի որ քաղաքապետն արձակուրդում է։ Նրա քավորը, հա, վերջին շրջանում ակտիվացել էր հակ Միքայել Քավորը, կներեք։ Միքայել Մինասյան, այսպես քաղաքականությամբ է ակտիվ սկսել զբաղվել, այս հանգամանքը ինչ կանով է հաստել, որ նա հեռանա ձեր թիմից։ Միքայել Մինասյանի քաղաքական ակտիվությունը որևէ աղերս չունի քաղաքային իշխանության լիազորությունների եւ գործողությունների հետ, ուստի ես դրան չեմ արձագանքի կներեք։ Լավ, իսկ Սարալանջի հայն բարձունք այսպես, որ անընդհատ պետք է կանաչապատվեր ու հավեր չի կանաչապատվում, ի վերջո երբ կանաչապատի, որովհետեւ ես չգիտեմ ինչ ասեմ, անընդհատ չգիտեմ երբ առաջին անգամ այդ խնդիրը բարձրացվել է մայիս ամսին, որ նախատեսում էինք այդ պրոյեկտն իրականացնել, որը ի դեպ ներդրվել է լրամշակված բյուջեի ենթատեքստում, խնդիրը դրվել է, խնդրի ուղղությամբ իրականացվել են բոլոր անհրաժեշտ գործառույթները, այն է պատվիրվել է մրցույթով նախագիծ նախահաշվի մշակում, որի արդյունքում միայն կարելի էր իրականացնել, ինչու, որովհետև դրանք կառուցապատման եւ շինբարեկարգման աշխատանքներ են բացի ծառատունքը, եւ պետք էր այդ նախագիծն ունենալ գնահատելու համար նախագծի արժեքը։ Նախագիծը արդեն պատվիրված է, նախագիծը ավարտված է, մենք ունենք նախնական պատկերացումները եւ հաջորդ տարի գարնանը մենք կարող ենք նաեւ աշտանա սկսել, բայց մեր բնապահպանական ոլորտը համենայն դեպս այն բոլոր փորձագետները, ում հետ խորհրդակցվել է, նշեցին, որ նման պրոյեկտը ցանկալի է իրականացնել գարնանը։ Դերևս մայիսի 15-ին Ալքիմեշյանը հայտարարել Ստոպանովու շինարական աշխատանքների մեկնարկի մասին, նշեց, որ այս տարվա դեկտեմբերը մինչև տարեվերջ կունենա կոնեսյուներ կառուցված։
բայց տարին ավարտվում են հեֆսուների համար խոսերներ, ինչպես գիտենք։ Տարվա ավարտին դեռ 2 ամիս ունենք առնվազն, եւ ես կարծում եմ պարոն Մեսչյանի կողմից նախանշված ժամկետները, այսպես ասած, իմպերատիվ ժամկետներ չէին կարող լինել եւ չէին, որովհետեւ պարոն Մեսչյանը այդ պրոյեկտը պետք է իրականացնի մեր հետ միասին ներդրողների միջոցով, այդ ներդրողների հետ բանակցությունները այս պահին եւս որոշակի զարգացման փուլում են, հենասյուների տեղադրման մակետն է կազմվում, թե որտեղ պիտի տեղադրվեն հենասյուները, ինչ նու ռուսերեն պրալյոտ է կոչվում, այդ եզրույթը ես հայերենից պանգիտերան հիշել, ինչ պրալյոտով պիտի տեղադրվեն դրանք, ընդ որում դրանք պիտի տեղադրվեն մաքսիմալ հնարավորության դեպքում համայնքային պատկան հողի վրա, որտիսի հնարավորինս քիչ լինեն իրացման խնդիրները, մասնավոր, հա, սեփականատերերից հողերի տարածքների իրացման խնդիրը։ Իսկ ներդրողների անունները ինչի՞ չեն հայտնաբերվել այսպես։ Տեսեք, ներդրումային նախագիծը քննարկվում է ոչ մեկ ներդրողի կողմից, ուստի այս պահին առևտրային եւ իրենց իսկ, հա, գործառույթների մանրամասների չբացահայտանալով մենք չունենք նման իրավարություն բարձրաձայնելու այդ քննարկման արդյունքները։ Երբ որ խոսքը կհանգի արդեն վերջնական մեկ ներդրողի եւ գոնե նախա համաձայնագրի ստորագրման, այդ մասին կբարձրաձայնվեն այդ քննությունները։ Շնորհակալություն բոլորիցս։